Alec, որ երկն ես ուզում? Չկովեն, չկովեն, հատատալ ուրի։ Մատ արմոտիկ, չի հասկանում, արմոտիկ։ Չկովեն, չկովեն, հատատ, հատատալ ուրի։ Ինձ նայի, պարապում ես, պարապելու ես, պարապելու ես, Ալեկ, հա, Ալեկ, ու. A few moments later. Դե ինչ, պատմում եմ ինչի մասին է այսօրվա վլոգը լինելու։ Առաջին անգամ ես Արտուրը եւ աղջիկս միասին գնում ենք ապարան Մայլեր դահուկ քշելու։ Իրականում շատ ուրախ եմ, որ Հայաստանում երկրորդ դահուկային տեղն է բացվել, հա, դահուկ քշելու, որովհետեւ ծաղկաձորը արդեն իսկ շատ էին մարդիկ լինում շաբաթ-կիրակի հատկապես հերթերը, եւ ամենակարևորը, որ ոչ մի բարելավում չէինք տեսնում տարիների ընթացքում, հա, ծաղկաձորում։ Պարկինգի խցանումները ժամուկես 2 ժամ, կարող ես մնալ 40 րոպեն մինիմումն է։ Մի խոսքով, դրանք թողնում ենք մի կողմ, շատ լավ է, հիմա գնանք տեսնենք, թե ինչպիսի սարեր են, ինչպիսի կանատկա է և ինչպես կարող ենք քշել դահուկներ։ Պատրաստ եք։ Հա, մոռացա ասեմ, որ շատ կարևոր է ինձ համար Արիանայի ցանկությունը։ Ձմեռը մենք գնացինք ծաղկաձոր Նոր տարուն, մոտավորապես 1 շաբաթ 8 օր, ոչ մի ձուն չի չկար, եւ նրա այդ ափսոսանք աչքերի մեջ, որ դահուկ չի քշելու, եւ ամեն շաբաթ կիրակի ասում էր, հան, մամ, ձուն եկել է, եւ իրականում արդեն 2 շաբաթ է ինչ ծաղկաձորում ձուն կա, քշում են, ես մոտ չէր հարմարվում գնալ, բայց այսօր վերջապես, եւ նրա ցանկությունն էլ է շատ կարեւոր, որ գնում ենք դեպի ապարան։ Դու շատ ես ուզում, չէ՞։ Ինչ կան։ Now, so, բանես, արի կարոտել ես քշելուն։ Պատրաստ ես։ Այո։ Մնում է մեր լիժաները, չէ՞, վերցնենք, դահուկները վերցնենք, եւ հա, դե կոնֆետներն էլ կա։ Ահա։ Սա մեր ճանապարհը։ Ինչ կանատկային դնամ։ Այսպես պատրաստված է։ Ամեն ինչ մեզ մոտ։ Կամած, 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 ոտքեն հողին, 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 եկավ գնաց, եկավ գնաց, գունատեղին, գունատեղին, ձեռքը շարժեց մեկ բեր մեկ բար, ոտքը խփեց, մերել, մերել, առաջ եկավ, դժվար, դժվար, ձեռքը շարժեց մեկ բար, մեկ բեր, ահա, ահա, թեքվեց, թեքվեց, կնկնի, կնկնի, բայց չէ նայի, շուրթը շրթից դանդաղ ճոգվեց, մնաց մի պահ, աչքը մարի, մնաց մի պահ, աչքը մարի, կամաց, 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 ոտքեն հողին, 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 եկավ գնաց, եկավ գնաց, նա տեղին, ինչ, հասանք տեղ, մեկ ժամ ճանապարհ եւ արդեն այստեղ ենք։ Իրականում եւ ճանապարհն է շատ սիրուն, եւ հեսա կնստենք նաեւ ճոպանուղին եւ կհասկանանք, բայց ամեն ինչ ոստումնալից է։ Նոր այստեղ պատմում էին, որ մինչեւ տարվա վերջ 3 գիծ է ճոպանուղը բացվելու, այստեղ կա նաեւ հանդերձարան փոխվելու։ Հեսա գնանք եւ տեսնենք, թե սարը ինչպիսին է։ Շատ լավ եղավ մեկ արևը։ Ուզում ես չեք քշես։ Շատ։ Ինչքան շատ։ Հասել եք դե։ Բադու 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 բադ
Սաբարթյան անգսարը եւ տեսնենք թե ինչպիսի սար է այնտեղ մեզ սպասում։ Չես մոռացել, չէ՞ քշել այդ։ Հաստատ։ Հաստատ, papa։ Հաստատ։ Լավ։ Դե ի՞նչ։ Մեր առաջի սարն ենք բարձրանում։ Մի հատ ուզեմ ձեզ ցույց տամ, թե ինչպիսի ճոպանուղի է, այստեղ ապակիով փակվում է։ Իսկ դա ամենակարևոր բանն է։ Ո՞ր է ապակին։ Տեսնենք ապակիա։ Այո։ Ամբողջ ապակիա։ Եվ ոչ մի քամիները մեզ վախենալու չեն։ Իրականում ցաղկաձորն է երբ վաղուց էս բանը պետք է անել, որովհետև քամիները ընտեղի շատ ավելի վատ էր։ Դե ինչ, պատրաստ ենք քշելու։ Ահա, մենք էստեղ մեկնելու, մենք մի հոգի էլ ունենք արդեն։ Once upon a younger year, when all our shadows disappeared, the animals inside came out to play. Went face to face with all our fears, learned our lessons through the tears, made memories we knew would never fade. One day my father, he told me, son, don't let it slip away. Apres, Dolti. When you get older, your wild heart will live for younger days. Think of me if ever you're afraid. He said one day you'll leave this world behind, so live a life you will. Ապրի Արիաննան, բոմբում ա, բոմբում։ Տեսար, որ հիշում ես Արիաննա, սա։ Ապրի Արիաննան։ Can't put out, carve your name into those shining stars. He said go venture far beyond the shores, don't forsake this life of yours. I'll guide you home no matter where you are. One day my father, he told me, son, don't let it slip away. When I was just a kid, I heard him say, when you get older, you wild heart will live for younger days. Think of me if ever you're afraid. He said one day behind, so live a life you will remember. My father told me when I was just a child, these are the nights to never die. My father told me. Extremist in Nile. Die, my father told me. Իրականում շատ լավնա, իջնելու սարը, ճոպանուղին, թույն, թույն եղանակ, շատ լավ սպուսկա, հիմա գալիս Արիանը, և ամենակարևոր, որ ճոպանուղը վրա չենք սարում, տաքացած, արագ, շատ հեշտ իջնում ենք, մի բան ասեմ, երևի թե, մենք այս տարի էլ ծաղկաձոր չգնանք, գանք Մայլեր, մնում է մնալու տեղ սարքեն, որպեսի վիքենդը կարողանանք հենց էստեղ անցկացնել մնալով, որովհետև դա էլ ուրիշ հաճույք է, երբ որ մնում ես։ Հիմա ձեզ ցույց եմ տալիս Արիանային, որ իջնում է հետևում։ Ահա, Արիանա, գալիս է իմ աղջիկը, եկավ իմ փուճուրը։ Ապա, ուհու,
ստարի այդտեղ նաև մնալու տեղեր են լինելու, հյուրանոցներ, իսկ դա երևի թե ամենակարևորն է դամուկ սիրողների և քշողների համար գալ և օրինակ շաբաթ-կիրակին անցկացնել այստեղ, ուիքենդ ունենալ, այնպես որ սկին, սկիաուտ, հույսեր կան էլի, որ Հայաստանում դա ու քշողները կարող են շատ լավ ավելի նեղ քշել, շատ ավելի լավ պայմաններով, մի խոսքով, ծաղկաձորի ման չեմ ասում, բայց երևի թե կարծեմ ծաղկաձորում էլ արդեն պետք է մտածեն էլ ավելի բարելավելու և լավացնելու մասին, որովհետև մենակ են, որ ճոխանուղ ուրա նստած ես և այդ քամին, իսկ ծաղկաձորում քամինները շատ սառեցնում եք ես, արդեն հաճույք չես լավ։ Դե ինչ, արևը երբ մայր է մտնում, մի քիչ ցրտում է, դա նորմալ է, բայց գիտեք ինչ էի ուզում ձեզ ասեի, որ երբ դու դահուկ ես քշում, ամենակարևորը, որ ընտանիքի անդամներն էլ կարողանան քշել և միասին այդ ուիքենդները, այդ օրերը անցկացնենք, որովհետև մենակ էլի հավես է, բայց երբ ընտանիքի բոլոր անդամներն են քշում, այդ դեպքում արդեն դառնում է ընտանեկան ժամանակ անցկացնելու մի հիանալի պահ է դառնում դահուկ քշելը, երբ ընտանիքով եք անում։ Մեզ մոտ Արիանան արդեն շատ հանգիստ ծախում է, շատ հանգիստ, ինձ հետ հավասար իջնում է պապայի հետ, մեզ մնաց մենակ Ալեքին սովորեցնել, երևի այս տարի հենց մյուս շաբաթ կբերենք, Ալեքին կկանգնացնենք, իսկ մյուս տարի արդեն ռեգուլար, պետք է ռեգուլար անել, որպեսզի երեխաները էլ ավելի հեշտ սովորեն, այնպես որ մեր ընտանիքից մնացել են ամենը մեկ հոգի, եթե չեք փորձել, անպայման փորձեք, միշտ բոլոր ասում են, որ դա էքստրիմ է, էքստրիմ սպորտաձև է դահուկը, բայց ես ձեզ վստահեցնում եմ, ես էքստրիմից, չէ, ես էքստրիմից սիրահար եմ իհարկե, բայց չեմ կարծում, որ դահուկները էքստրիմ, օրինակ սնոուբորդը ինձ համար էքստրիմ է համարվում, բայց դահուկը չէ, դա մի ուրիշ հաճույք է, փորձեք, եթե մինչ այսօր հետ եք գցել կամ մտածել եք մյուս տարի, հենց այս տարվանից եկեք և փորձեք, և եթե ընտանիքի անդամներից ինչ-որ մեկը չի քշում, երբեք ուշ չի, ես օրինակ 18 տարեկանում եմ սովորել քշել, աղջիկս 4 տարեկանում է, բայց կան մարդիկ, ովքեր 35-40-ում նոր սովորում են քշել, այնպես որ բախերը թողնում ենք մի կողմ և անպայման գոնե մեկ անգամ փորձում ենք, որպեսի հասկանանք, ես ձեզ խոսք եմ տալիս, երկու ժամ ինստրուկտորով, այո, երկու ժամ կանգնում եք սարի վրա և դու կարող եք ասել, որ դուք դա ու քշել գիտեք, և եթե ռեգուլար գաք այդ տարի, ապա ոչ մի խոչընդոտ այլևս չկա, փորձեք անպայման։ Չեմպիոն, ո՞նց ես, լավ է չեմպիոնը։ She smelled like roses and honey.